Անդրադառնանք թերևս ամենակնարկող թեմային՝ վակցինայի պատրաստանյութի մասին։ Խոսվում է, որ արդեն կարծես թե արտադրվում է, առողջապահության նախարարն էլ նշեց, որ շատ երկրներ արդեն այսպես ասած նախապես ձեռք են բերել եւ հնարավոր օրինակ եթե մենք ձեռք չբերենք ուշանանք։ Առհասարակ ինձ որքանով ես տեղյակ եմ, պատվաստանյութի մշակումը եւ դա արդեն հաստատումը բավականին երկար գործընթաց է, ընդհանուր տարիների։ Հիմա այս դեպքում նախ դրա մասին կցանկանայի խոսեք, պատվաստանյութի հաստատման եւ այս դեպքում որքանով է իրատեսական, որ արդեն կա այդ պատվաստանյութը։ Ես ուզում եմ ընդգծենք, որ առանց պատվաստում չկա առողջապահություն։ Մենք պատվաստումների միջոցով կարողացել ենք հաղթահարենք այնպիսի ծանր հիվանդություններ, ինչպիսին է օրինակ բնական ծաղիկը։ Այո, պատվաստանյութերը անհրաժեշտ են, սակայն հիվանդություն, որը որ հայտնի է աշխարհին ընդամենը 7-8 ամիս, դրա նկատմամբ պատվաստանյութի ստեղծումը համարում եմ անիրատեսական, որտեղ ցանկացած պատվաստանյութ պետք է առաջին հերթին ապացուցի իր էֆեկտիվությունը, այսինքն ցույց տա, որ այս մարդը, որ պատվաստվել է, ընկալունակ չի նույն կորոնավիրուսի հարուցչի նկատմամբ։ Դա մի փոքր բարդ է, որովհետև աշխարհում եւ մեր մոտ եւս արձանագրվում են կրկնավարակի դեպքեր։ Այսինքն սկզբում հերքվեց, հետո հաստատվեց դե նախարարը մայիսի 4-ին թե 5-ին ոնց որ ասաց, որ մեր մոտ կա 3 դեպք, հետո հուլիսի 7-ին ասաց, որ մեր մոտ չկա դեպք։ Այսինքն ստախոսությունը ես չեմ ուզում մեկնաբանել։ Ես հիմնվում եմ փաստերի վրա։ Աշխարհում տարբեր երկրներ զեկուցել են դրա մասին, որ մենք ունենք կրկնավարակ։ Հիմա կրկնավարակ, եթե մենք ունենում ենք, այսինքն մարդը հակամարմիններ ձեռք չի բերում, անիմաստ է խոսալ մասսայական պատվաստման մասին։ Այո, որոշ քանակությունը կրկնավարակ ունենալու է բնակչության։ Իսկ այն մարդիկ, ովքեր տարել են եւ չեն ունենալու կրկնավարակ, իրենք արդեն բնական պատվաստումն անցել են։ Ոստի ես անիմաստ եմ համարում կորոնավիրուսի դեմ պատվաստումը այս պարագայով, մասնավորապես այն դեպքում, երբ այդ պատվաստանյութի անվտանգությունը դեռևս ապացուցված չի։ Պատվաստանյութի անվտանգությունը դա միայն այս պահի անվտանգությունը չի, որ օրինակ ձեզ ներարկեցին այդ պատվաստանյութը կամ դուք խմեցիք այդ պատվաստանյութը եւ ասենք թե բարդություն չունեցա։ Դա հետազոտվում է տարիներ շարունակ, օրինակ 1 տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո, մարդկանց նաում են իրենց վերարտադրողական տարիքում, արդյոք նրանց վերարտադրողականությունը դժում է դրանից, մարդկանց նաում են տարեց տարիքում, արդյոք նրանք օրինակ քաղցկեղով հիվանդացությունը նրանց մոտ բարձրանում է թե իջնում է։ Դա գիտությունն է։ Սակայն այսօր, որ առողջապահության նախարարն էլ ասում է, որ երկրները նախապես փորձում են ձեռք բերել եւ այլ եւ այլ, ես համարում եմ եւ գտնում եմ, որ դա պայմանավորված է նրանով, որ երկրները ստեղծում են արհեստական պահանջարկ պատվաստանյութի։ Եթե այդ պատվաստանյութը հայտնաբերվեց, հավատացած եղեք, ամսվա ընթացքում այնքան է արտադրվելու, որ բոլորին կհասնի։ Այսինքն մարդիկ արտադրելու են այդ պատվաստանյութը։ Հիմա եթե դա իր անվտանգությունը, էֆեկտիվությունը ապացուցեց, թող այսօր չպատվաստենք, մեկ ամիս հետո պատվաստվեք։ Պատկերացրեցիք ինչ եմ ասում։ Հիմա այն, ինչ որ արվում է այսօր առողջապահության նախարարի կողմից, դա ոչ այլ ինչ է, քան մանիպուլյացիա։ Այսինքն եթե մենք նայում ենք պատվաստանյութին որպես այդպիսին, այո, ցանկալի կլինի, որ լինի պատվաստանյութ, որ մարդիկ պատվաստվեն անվտանգ, ինչպես սեզոնային գրիպի դեմ են պատվաստվում, բայց դա պետք է լինի կամավոր, ոչ թե պարտադիր։ Հասկանալի է, նախապես գնելը պատվաստանյութը ես չեմ համարում ճիշտ որոշում, որովհետև օրինակ դուք ձեռք կբերեք iPhone 18 այսօր, բնականաբար ոչ, եւ մենք դեռևս չգիտենք ինչ պատվաստանյութ է լինելու, ինչ հեռահարբարտություններ է ունենալու, նախապես ձեռք բերենք, որ ինչ անենք։ Նախարարին ինչ է թվում, իր որոշումները ամենազորն են, այսինքն նա որ ձեռք բերեց, պարտադիր պետք է բոլորը ստանան, հավատացած եղեք, դա այդպես չէ։